Լրագիրը մի զրուցակիցն է Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հայտարարություն են տարածել մայիսի 27-ից 30-ին տարածաշրջան այցի վերաբերյալ։ Հաղորդագրության մեջ այցի հիմնական նպատակ նշվում է Փաշինյան-Ալիև մարտի 29-ին և արտգործնախարարների ապրիլի 19-ին կայացած հանդիպման քննարկման արդյունքներին հետևելը, ինչպես նաև շփման գծում իրավիճակին ծանոթանալը։ Տեսակետ կա, որ այս հաղորդագրությունն ավելի է հեռացնում Վիեննայի, Սանկտպետերբուրգի և Ժնևի պայմանավորվածություններից։ Դուք ինչպես եք գնահատում այս հայտարարությունը, ինչ են նրանք ակնկալում կողմերից։ Հարցը պետք է այսպես դրվի. Իսկ ինչ էին ասում համանախագահները Սանկտպետերբուրգում, Վիեննայում և այլ վայրերում։ Ինչ ենք մենք ակնկալել Սանկտպետերբուրգի և Վիեննայի պայմանավորվածություններից, որ չենք ստացել։ Այն բանաձևը, որ կա դրված կարգավորման հիմքում, մեզ համար ոչ մի դրական բան չկա այդտեղ։ Ինձ թվում է, որ նրանք մտահոգ են հակամարտության զարգացումով, չնայած ես կարող եմ արձանագրել, որ հայկական կողմի առաջարկը, որ Արցախը պետք է լինի բանակցությունների կողմ, շատ հեռանկարային է։ Ինձ թվում է, նրանք սա անում են ժամանակ շահելու և դիրքորոշվելու համար, որովհետև մեր դիրքորոշման կարծրությունն ու հետևողականությունը բերելու է դրան։ Հետո լինելու է իմ ասածը. 60-ական թվականներին գաղութացված ժողովուրդներին ազատություն տալու բանաձևն է աշխատելու, եթե մերոնք հետևողական մնան իրենց դիրքորոշման մեջ։ Մեր արտաքին քաղաքականությունը հստակեցվում է, ինչն ինձ դուր է գալիս։ Նույնը ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի շուրջ տեղի ունեցող զարգացումների դեպքում էր, երբ այստեղ ոմանք վայնասուն էին դրել, թե «Էս ինչ եք անում», բայց տեսանք, որ այս կամ այն կերպ հաշտվեցին Հայաստանի բարձրացրած տեսակետի հետ և հիմա փորձում են հարցը իրավական առումով ևս լուծել։ Ակնհայտ է, որ մեր քաղաքականությունը հստակեցվում է։ Նույն արժանապատիվ կեցվածքը Նուր Սուլթանում դրսևորվեց։ Նազարբայևը դեռ բան չի ասել, մեր ռևանշիստները կոնսպեկտները նախորոք գրած վայնասուն են բարձրացնում։ Կարծում եմ, ճիշտ ճանապարհով ենք գնում։ Եվ այս երեք համանախագահներն են մեզ մխրճել այս անհեթեթության մեջ։ Արցախը կռվում է, Հայաստանը բանակցում, այ քեզ բան, սա շատ անբնական վիճակ է։ Համանախագահները նշում են, որ ներկայացրել են կարգավորման գործընթացի հաջորդ կոնկրետ քայլերը, ներառյալ մարդասիրական և անվտանգային միջոցառումները, ինչ է սա նշանակում և գործնականում որքանով այն կիրառելի կլինի։ Տեսեք, Ռուսաստանն անկանխատեսելի ձևով ակտիվանում է, օրինակ ես չեմ հավատում, որ Նազարբայևի ուղեղն աշխատեց և ԵԱՏՄ ստեղծելու ժամանակ առաջարկն արեց։ Ռուսները գրել են, տվել են ձեռքը։ Հիմա Սահակաշվիլին վերադարձավ Կիև, Ուկրաինան դառնալու է ավելի սկզբունքային և եվրասիացի ռուսները փոխանակ մեզնով զբաղվելու, կսկսեն զբաղվել Ուկրաինայով։ Սա մեզ համար չափազանց լավ քայլ եղավ։ Բացի այդ, արևմուտքը զգուշանում է Արցախի շուրջ պատերազմից, որովհետև Թուրքիայի հարցը կա, քանի որ Թուրքիան խաղում է S-400 զենքի վրա։ Ես համոզված եմ, որ Թուրքիան վերջում ռուսներին կցելու է, իսկ հիմա խաղում է արևմուտքից շատ բան պոկելու համար։ Իսկ եթե Աստված հաջողի Թուրքիան գնեց ռուսական զենք, մենք կունենանք ամերիկյան օժանդակություն։ Դրա համար արևմուտքի համար շատ կարևոր է, որ Կովկասում հակամարտություն չբորբոքվի։ Համանախագահները հայտարարել են, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներն ընդունել են համանախագահների մոտ ժամանակներս հանդիպելու առաջարկը, ինչի մասին համապատասխան պահի կտեղեկացնեն։ Համապատասխան պահինը դիվանագիտական ձևակերպում է։ Ինձ թվում է, իրենք ձգում են, որ իրենց դիրքորոշումները հստակեցնեն։ Հիմա Հայաստանի դիրքորոշումն իրենց բոլոր հաշիվները խառնել է, մենք պետք է գնանք մեր որոշած ճանապարհով։ Մի վախեցեք, գնում ենք առաջ։ Համանախագահների համար էլ էր անսպասելի Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունը։ Նրանք աշխատել են երեք նախագահների հետ, որոնք երեքն էլ դավադիր են եղել։ Նրանք կորպորատիվ պետության տրամաբանությամբ են գործել, սպասարկելով օտարի շահերը։ Բայց ի վերջո, արևմուտքն ընդունելու է մեր իշխանությունների դիրքորոշումը։ Նաև Արցախի հարցում առաջընթաց տեսնում եք։ Իհարկե, Արցախը գոյություն չունի, Արցախը Հայաստան է։ Եթե որևէ պետություն ունի միևնույն դրամը, նույն բանակը, եթե անվտանգության մարմինները նույնն են, անձնագրերը նույնն են,
արտաքին քաղաքականությունը նույնն է, ուրեմն նույն պետությունն է։ Հայաստանն ու Արցախը այսօրվա Գերմանիան և Բավարիան են։ Այսինքն, մենք հարցը լուծել ենք, մեր բանակը դիրքերում կանգնած է և մեր բանակի ոգին հեղափոխությունից հետո շատ ավելի բարձր է, մանավանդ արդարության ու ուղղությամբ քայլեր արվում են։ Երկրորդը դիվանագիտության հարցն է, Արցախի միջազգային ճանաչման իմաստով։ Անընդհատ մեր ժողովրդի գիտակցության մեջ մտցնում են այն թեզը, թե հարցը լուծված չէ, բայց ինչպես չի լուծված, բա որ այդպես է, ինչու են նրանք Ստեփանակերտում խառնվել իրար։ Գիտեմ, որ Հայաստանում իրավիճակ է փոխվել, ու դա իրենց էլ է վերաբերվում։ Նյութի աղբյուր, լրագիր AM։Ես եղել եմ այն մարդկանցից, որ ամենասկզբից ասել է, որ պետք է իմանալ ճշմարտությունը։ Ինձ համար ենթատեքստը ռուսներն են, ադրբեջանցիների հետ համագործակցությամբ, ու այդ մասին ես նշել եմ դեռ 2016 թվականի ապրիլի 2-ին։ Հիմա եթե իրենք մտահոգվելու բան ունեն, թող մտահոգվեն, բայց մեզ չզրկեն պետականության ամրապնդման և իրազեկման հնարավորությունից։ Շիրինյանն ընդգծեց, մնացածն իրենց խնդիրն է։ Ինձ համար օրինակ տարօրինակ է, թե Վազգեն Մանուկյանն ինչու է իրար խառնվել կամ դաշնակցությունը։ Ինչ գիտեք, որ ձեզ կարելի է իմանալ, մեզ ոչ։ Ինչու պետք է մենք որևէ բան իմանանք, որ դուք չիմանաք։ Դուք ով եք։ Մանավանդ, որ դուք Սերժի և Ռոբերտի ժամանակաշրջանում բարիքներից լավ օգտվել եք։ Ինչու պետք է դուք իմանաք, մենք չէ։ Առաջին լրատվականի զրուցակցի դիտարկմամբ, եթե իրենք որևէ մտավախություն չունենային, նման կեցվածք չէին դրսևորի, իրազեկված են եղել ինչ-որ բանից, ինչու եք այդ իրավունքն ունեցել և մինչև հիմա ձայն չեք հանել։ Ընդհանրական հարցն այսպիսին է, եթե դուք գիտեք, որ բացահայտումը վտանգավոր է, մենք հակառակը կարծում ենք, որ չիմանալն է վտանգավոր։ Մենք չենք մասնակցել երկրի կողոպուտին, իսկ դուք միշտ եղել եք Սերժի կողքը, այնպես որ հիմա սսկվեք և թույլ տվեք, որ մենք ճշմարտությունն իմանանք։ Քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի կարծիքով նման հանձնաժողով ստեղծելն անհրաժեշտություն է։ Նախկին իշխանությանը բոլոր հնարավոր ձևերով սպասարկած գործիչների մտահոգությունը նույնպես լիովին հասկանալի է, որովհետև ապրիլյան պատերազմը վկայություն էր ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի կառավարման շրջանների բանակաշինության մեջ տեղի ունեցած բոլոր բացթողումների, այլև մինչև իսկ միտումնավոր քայքայման քաղաքականության հետևանք էր։ Շատ մեծ մտահոգություններ կան, որ մենք առնչվել ենք նաև դավադրության սցենարի հետ, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ալեքսանդր Քանանյանը ընդգծեց, քանի որ Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին, երբ պաշտպանության նախարար էր, ապա Հայաստանի Հանրապետության վարչապետ և հատկապես որպես երկրի նախագահ իշխանություն ստանձնելուց հետո մշտապես հանդես է եկել հոգուտ տարածքային զիջումների, աջ ու ձախ շռայլում էր խոստումներ տարածքային զիջումների անխուսափելիության և նպատակահարմարության մասին, այսինքն փորձում էր խաղաղության աղավնի խաղալ, ակնկալելով, որ այդպիսի զիջողականության դիմաց ճանաչվի նրա խիստ կասկածելի և տարակուսելի օրինավորությունը, լեգիտիմությունը։ Արդեն 2009 թվականին, ի հեճուկս նախկին տարիների շարունակական խոստումների, Սերժ Սարգսյանը բախվել է մի հստակ իրողության։ Տարածքային զիջում կատարելու հրաման արձակած երկրի ղեկավարը մեծագույն հավանականությամբ ոչ միայն չէր կարողանա վերահսկել իրավիճակը, այլև կկործներ ոչ միայն իշխանությունը, ամենայն հավանականությամբ նաև կյանքը։ Գիտակցելով սոսկալի սպառնալիքը, Սերժ Սարգսյանը շատ հիմար վիճակում էր հայտնվել, որովհետև հատկապես 2012 թվականից ի վեր ահռելի ճնշում կար Ռուսաստանի կողմից, որն ակնկալում էր 5 շրջանի հանձնում, որպեսզի դրա դիմաց Ադրբեջանն անդամագրվի ԵԱՏՄ-ին, ասաց նա։ Քանանյանի խոսքով, երբ ճնշումները չկարողացան համոզել, որ եկել է տարածք հանձնելու ժամանակը, ամենայն հավանականությամբ տեղի է ունեցել գործարք Սերժ Սարգսյանի, Իլհամ Ալիևի և այլ շահագրգիռ տերության կամ տերությունների միջև։ Այդպիսի կասկածներ մշտապես եղել են ոչ միայն հանրային, այլև փորձագիտական մակարդակում։